Մի հատ բացատրեք ինձ այդ դմբոյությունը։ Հրաշքը մի կերպ յոլա է գնում, սպասեք։ Ժող, չէ, չեղավ, սպասեք, ջղայնացա։ Մի րոպե։ Ոյ։ Մի հատ եկեք բոլորս նորից միասին գրենք ամսական, ընկերներ ջան, ամսեկան բառ չկա հայերենում, որովհետև մենք ունենք ական ածանցը, օր ական, ամիս ական, տարի ական։ Ականն է միանում այստեղ, բայց օր ականի դեպքում հենց այդպես լսում ենք, այդպես կպնում է, այդպես էլ գրում ենք։ Ամիս ականի դեպքում ամիս բառի ի ձայնավորը սղվում դուրս է գալիս, մնում է ամս ական։ Իսկ տարի պլյուս ականի դեպքում տարի վերջին ի տառը ձուլվում է ական ածանցի առաջին ա ձայնավորի հետ, ի գումարած ա ստացվում է ե, դրա համար դառնում է տարեկան։ Պայմանավորվեցինք, օրական, ամսական, տարեկան։ Հենց հիմա գրում ենք միասին էս երեք բառը։ Օրական, ամսական, տարեկան, սիրելիներ ջան։ Տեսնեմ։ Դուք էլ եք շատ գեղեցիկ, սիրելիներ։